Այսօր մայրերի օր է, ամեն օր մայրերի օր է, բայց ինչ լավ է, որ տարբեր առիթներով շեշտված օրեր կան, որոնք կարծես թե մեր հայացքը, մեր ուշադրությունը ուզում են սևեռել հատուկ մի նյութի վրա։ Եվ գիտեք, որ Աստծո խոսքը ամեն նյութի մասին երկնային գեղեցիկ բացատրություններ ունի, նաև այս նյութն էլ չի վրիպել Աստծո խոսքի տեսադաշտից։ Բացենք Աստվածաշունչը Մատթեոսի ավետարան 4-րդ գլուխ 15-րդ գլուխ 4-6 համարները միասին ընթերցենք։ Ավետարան ըստ Մատթեոսի 15-րդ գլխի 4-6 համարները. Քանի որ Աստված ասաց, մեծ արիր կամ պատվիր քո հորը և մորը, և ով վատաբանում է կամ բամբասում է հորը կամ մորը, մահվան պիտի պատժվի։ Իսկ դուք ասում եք, ով իր հորը կամ մորը ասի, թե այն, ինչ ինձանից օգտվելու ես Աստծո ընծա է, այլևս չի մեծարի իր հորը կամ իր մորը, ուրեմն Աստծո խոսքը արհամարում եք ձեր ավանդության պատճառով։ Արդեն Աստված հին կտակարանի օրենքի մեջ, Ելից գրքի 20-րդ գլխի 12 համարի մեջ, օրինաց գրքի մեջ, տասնաբանյայի մեջ ճիշտ 5-րդ պատվիրանը դրել էր պատվիր քո հորդ և մորդ, որպիսի քո կյանքիդ օրերը երկար լինեն այն երկրում, որ Աստված պիտի տաքես։ Հետաքրքիր է, որ Աստված երկնքից օրենքներ է տալիս, որի մեջ զավակների դիրքը, զավակների հարգանք իրենց ծնողների ամրագրված է։ Ինչու? Որովհետև Աստված ինքն էլ հայր է, ինքն էլ ծնող է, և եթե մենք պատվում ենք երկնային ծնողին, նաև պետք է պատվենք, մեծարենք երկրային մեր ծնողներին։ Եվ սա պատվեր է, որի մեջ խոստում կա և կատարելուց պիտի օրտնվենք։ Պատվիր, մեծարիր, հարգիր, գնահատիր, դուք կարող եք շարունակել, թե ինչ է նկատի ունեցել Աստված գրելով պատվիր քո ծնողներին։ Ահովանու 3:18-ի մեջ Աստծո խոսքն ասում է, «Որդիակներ, խոսքերով և լեզվով չսիրենք, այլ գործով և ճշմարտությամբ»։ Եթե միայն խոսքերով սիրեինք և գործնական չսիրեինք, ճշմարտությամբ չսիրեինք, այդ բոլորը շատ օգուտ պիտի չունենար։ Ինչպես որ Աստված մեզ ոչ թե միայն խոսքերով ու լեզվով, այլ գործնական սիրեց, իր միածին որդուն տվեց, զոհեց մեզ համար, Աստված էլ ուզում է, որ մենք գործնական սեր ցույց տանք մեր ծնողներին։ Պատվել նշանակում է շարունակական ուշադրություն դարձնել նրանց և ցույց տալ նրանց կարևորությունը մեր կյանքերի մեջ։ Եթե մենք մեր ծնողներին ուշադրություն դարձնենք և նրանք ըզգան, որ մեր ուշադրության մեջ մաս ու բաժին ունեն, և նրանց կարևորությունը մեր կյանքի մեջ շատ մեծ է, արդեն մեծարված կլինեն, արդեն գովված կլինեն, պատված կլինեն։ Գործնականում կարող ենք մեր պատիվը նաև գովասանքի խոսքեր ասելով նրանց փոխանցել։ Լավ խոսքեր ասենք, գովասանքի խոսքեր ասենք, որոնք արժեք պիտի ունենան։ Ժամանակ տրամադրելով կարող են գործնականում նրանց պատվել։ Այս զբաղ ժամանակներում, 21-րդ դարի այս վասքի մեջ, շատ բաներ անելու ժամանակ չենք գտնում մենք հաճախ։ Եվ կարծես թե արդարացված է, որտև շատ ենք զբաղված և հոգսերը շատ են։ Բայց Աստծո խոսքն ասում է, ամեն բանի ժամանակը կա։ Ուրեմն, պետք է կանգ առնենք մի պահ մեր բոլոր գործերից և ժամանակ տանք մեր ծնողներին։ Դարձյալ ինչպես կարող ենք նրանց գործնականում պատվել, մեծարել, նվերներ տալով և գնահատելով նրանց։ Նվերի արժեքը հաճախ ասում ենք կարևոր չի, այլ կարևոր է այդ նվերի վերաբերմունքը, սիրով, և երբ որ մենք նվիրում ենք մեր ծնողին մի բան, մենք այդպես մեծարած ենք լինում նրան։ Բայց նվեր տալուց մեծ և փոքր միայն հիշեք, որ ինչ էր նվիրել մեր մայրը մեզ, որքան ժամ էր, որքան ցավ էր, որքան կաթ, որպեսզի մենք մեծանանք, հին ժամանակների մասին անշուշտ խոսքը,
որպիսի մենք առողջ լինենք, ուրեմն իր տված նվերները այնքան շատ են, որ մենք էլ նվերներով և տալով կարող ենք գործնական մեծարել մեր մորը։ Մեզ հայրիս համար մայր հասկացությունը մշտապես նվիրական է եղել։ Մենք հայրենիքին կոչում ենք մայր հայրենիք, լեզուն կոչում ենք մայրենի լեզու։ Քաղաքը, կարևորագույն քաղաքը կոչում ենք ինչ՝ մայրաքաղաք, որն է Երևանը։ Գյումրեցիներն ասում են, մենք էլ հայրաքաղաքն ենք, որ հետ չմնան։ Եկեղեցուն ասել են դարերով մայր եկեղեցի։ Արևի վերջալույսը կոչում է մայրամուտ, եւ այսպես կարող ենք ցանկը շատ շարունակել, այսինքն մայր հասկացությունը շատ նվիրական է եղել եւ կա մեզ համար։ Ինչու՞, որովհետև մայրը ընտանիքի կապող օղակն է։ Մայրն է կապում ամուսնուն զավակներին և մոր դիրքն է, որ կարողանում է ընտանեկան այս կապը, այս օղակը պահել։ Մեկն ասել է, որ ազգի ապագան մայրերի ձեռքում է։ Նկատի ունի այն մայրերի, ովքեր իրենց զավակներին մեծացնում են Աստծո խոսքով, կրթում են ճշմարտությամբ և նրանց տալիս են իրական ուժը և զորությունը։ Եվ այսպիսով մայրերի օրվա մեր առնելիք պատգամը այս է։ Դուք ցանկանում եք օրտնություններ, վերանայեք ձեր վերաբերմունքը ձեր ծնողների հանդեպ։ Պատվեք նրանց և կտեսնեք տիրոջ հզոր շարժը ձեր կյանքերի մեջ։ Մենք եթե մեր ծնողներին պատվենք, երկու բան արած կլինենք, թե նրանց սեր ցույց տված կլինենք և թե Աստծո պատվերը կկատարենք, որի վարձատրությունը նաև երկնքից մեզ կգա։ Բայց սիրելիներ, պիտի ասեմ, որ շատ անգամ մոր հարգանքը սերը շատերի մոտ այնքան է մեծացվում, որ կարծես թե մայրը աստվածացվում է, և սա դժբախտություն է քրիստոնյա ժողովրդի համար։ Մենք, որ Աստծո խոսքը գիտենք, գիտենք ով է Աստված, ով է մայրը, ով է մարդը, այս բոլորը պետք է ճշգրիտ իրենց տեղի և չափի մեջ ճանաչենք։ Մայրը մայր է, մորը պիտի մեծարել, բայց մայրը Աստված չի, սա սխալ է և արգելված է և մեղք է։ Աստված ինքն է, որ այդ դիտողը միայն ունի։ Տեսեք Մաթեոսի ավետարանի 10:37-ի մեջ ինչ են կարդում։ Այս վախը, այս մտավախությունը կարծես թե որպիսի դուրս գա մեր միջից։ Տեր Հիսուսն ասում է, ով որ իր հորը կամ մորը ինձանից ավելի է սիրում, ինձ արժանի չէ։ Այսինքն չես կարող հորդ և մորդ հավասարեցնել և նույնիսկ ավելի գերադասել Տեր Հիսուս Քրիստոսից։ Բայց ոչ թե Հիսուսը ասում է, որ չհարգենք, այլ նորից եմ ասում, ամեն ինչ իր տեղում պետք է լինի։ Ծննդոց 2:24-ի մեջ ուրիշ մի անկյուն է բացվում։ Ասում է, այդ իսկ պատճառով տղամարդը պիտի թողնի իր հորն ու մորը և հետևի ում կնոջը, և երկուսը պետք է մի մարմին լինեն։ Տղամարդը պիտի թողնի իր հորը և մորը, և իր կնոջը պիտի միանա։ Սա է ընտանիքի բազմանալու բանաձևը։ Թողնի նորից չի նշանակում մոռանա, անտարբեր լինի, այլ իր կնոջ հետ միություն պիտի կազմի, իրեն զավակներն էլ հաջորդաբար այս օրենքը պիտի կրկնվի։ Այնպես որ սիրելիներ, մայրը նվիրական է, ծնողը հարգելի է, մեծարանքի արժանի է, բայց իրենց տեղերում և իրենց բաժիններով ու դերերով միայն։ Աստծո խոսքի մեջ չհարգելու համար նաև պատիժներ կան սահմանված։ Մեկը կարող է ասել, որ այո, խոսքը գնում է լավ ծնողի մասին, հոգևոր ծնողի մասին, մի ծնող, որ ինձ զավակի համար լավ բաներ է թողել, բայց ծնողներ կան, որ արժանի չեն այդ հարգանքին, ծնողներ կան, որ մեզ ոչինչ չեն ժառանգություն թողել, չասելու համար, որ նույնիսկ մեզ վատ ժառանգություններ են թողել։ Կարևոր չի, ով է քո դիմացինը, կարևոր է, թե դու ինչ դիրքով ես մոտենում հարցերին։ Ղևտացված 20-րդ գլխի 9-ը համարի մեջ ասում է, ով իր հորը կամ իր մորը անիծի, անպատճառ պիտի մերցվի։
նա իր հորը կամ իր մորը անիցել է, նրա արյունը իր վրա լինի։ Տեսեք, ինչ խիստ օրենք կա։ Ինչու մեկը առանց պատճառը պիտի իր հորը կամ մորը անիցի։ Անշուշտ պատճառ կա, դժգոհություն կա, ինչ որ բան չի գոհացրել զավակին, բայց Աստված զսպող սահման է դնում եւ ասում է. Չանցնես այդ սահմանը։ Ուրիշ մի օրենք Առագաստ 19:26-ի մեջ. Հորը կողոպտողը ու մորը դուրս անողը ամոթ եւ խայտառակություն բերող տղա է։ Քանի որ հայրս մայրս իրենց ունեցածը չեն տալիս ինձ, հայրս մայրս չեն տեսնում, որ ես կարիքների մեջ եմ, ուրեմն հորս կողոպտեմ, մորս էլ դուրս շպրտեմ եւ բոլորը մնա ինձ։ Սա խայտառակություն է եւ ամոթ է, Աստծո խոսքն ասում է։ Հետաքրքիր է, չէ՞։ Այսօրվա դարի, այսօրվա սերնդի համար որքան կարևոր են այս խորհուրդները։ Մեր ակնկալիքները ոչ թե մարդկանցից են, ոչ թե մեր երկրային ծնողներից են, այլ մեր ակնկալիքները, ասեք, երկնքից են, որ Աստված առատապես մեզ պիտի օրհնի։ Առակաց 20:20 դարձյալ. Ով իր հորն ու մորը անիծի, նա նրա ճրակը կհանգչի մթին խավարի մեջ։ Անիծեցիր, մութ ժամանակ ճրակ ես ուզում, կմարի ճրակդ եւ լույս չես ունենա։ Կարծես թե ինչ որ ցանես, նույնն էլ կհնձես։ Եվ վերջին Առագաց 30:17 ասում է. այն աչքը, որ իր հորը կծաղրի եւ կանարգի իր մորը հնազանդել, նրան պիտի փորեն ձորի ագրավները եւ նրան պիտի ուտեն արծվի ձագերը։ Դարձյալ տեսնում եք, ինչ անեցք կա հորը ծաղրողի, մորը անարգողի, անհնազան եղողի համար։ Այս բոլորով հանդերձ մենք հասկանում ենք, որ Աստված փորձում է մեզ ասել, որ քո սերդ պիտի հայտնես քո ծնողիդ նկատմամբ։ Աստծո բոլոր օրենքները մղված են սիրո համար։ Պողոս առաքյալն ասում է, ամբողջ օրենքը այս մեկ խոսքի մեջ կարող ենք տեղավորել։ Ամբողջ օրենքը, երևակայեք, որն է այդ խոսքը, սիրիր քո ընկերոջդ ինչպես քո անձդ։ Աստված ուզում է, որ մենք սիրենք եւ այդ սերը հայտնենք մեր շրջապատին։ Փնտրում էի մայր, որից օրինակներ կարող ենք այսօր քաղել, բազմաթիվ են Աստծո խոսքի մեջ, բայց մեկի վրա իմ ուշադրությունս գնաց եւ այն էլ Աննան է հին կտակարանից, դատավորած շրջանից։ Աննայի մասին բոլորս էլ գիտենք, մի քանի դաս Աննայի կյանքից։ Ա թագավորած առաջին գլխից, եթե սկսեք կարդալ, կհանդիպեք Աննայի պատմության։ Հեխկանա անունով մեկի կինն էր Աննան, իսրայելացի անշուշտ, եւ Հեխկանան երկու կին ուներ, Աննա եւ Փենանա անունով։ Այնպես է երևում, որ Աննան առաջի կինն էր։ Երբ որ կարդաք Ա թագավորած գիրքը, ասում է Աննան զավակ չուներ, եւ սա իր համար անարգանք էր։ Ելից գրքի մեջ 23:26-ի մեջ Աստված իր ժողովրդին խոստացել էր, երբ որ գան եւ ժառանգեն երկիրը, օրտնությունների շարքին նաեւ հետեւյալը պիտի լիներ. քո երկրի մեջ վիժող եւ ամուլ չի լինի, քո օրերի թիվը պիտի լցնեմ։ Խոստացել էր, որ իսրայելի կանայք ոչ պիտի վիժեին ժամանակից առաջ, նորմալ պիտի ծննդաբերեին, ոչ էլ ամուլ ան չբեր պիտի լինեին, այսինքն Աստված պտղաբերությամբ պիտի օրտներ։ Հիմա Աննան ունի այս խոստումը, բայց զավակ չի ունենում, երևակայեք իր ներքն աշխարը։ Խոստումը տարածվում էր բոլոր կանաց վրա, իսրայելացի, եւ Աննան այդ կանաց շարքին էր պատկանում։ Հետաքրքիրը այն է, որ ոչ թե ինչ-որ մեղքի պատճառով էր, որ Աննան ամուլ էր, այլ Աստված ինքն էր փակել նրա արգանդը անհայտ պատճառով։ Ա թագավորած 1:5. Անհայտ է պատճառը, Աստված ինքն է փակել։ Չի ասում այս մեղքիդ, այս հանցանքիդ, այս վիճակիդ համար։ Ուղղակի Աստված փակել էր եւ երեխա չեր տալիս։ Բայց գիտեք, ձեզ 5 կանաց անուն ասեմ հիմա, որոնք ամուլ էին, հավատքով աղոթեցին եւ հսկաներ, հավատքի հսկաներ ծնվեցին։ Սառա, Ռեբեկա, Ռաքել,
Աննա եւ Եղիսաբեթ, այս հին կանայք ամուլ էին։ Եւ նրանց Աստված օրհնեց, եւ նրանք զավակներ ունեցան՝ Իսահակ, Հակոբ, Հովսեփ, Սամուել եւ Հովանես Մկրտիչ։ Ուրեմն ժամանակավոր մի բան էր սա, որը կարծես թե խթան էր աղոթքի եւ հավատքի զորության։ Մի քանի դասեր Աննայի կյանքից վերցնենք մեզ համար։ Աննան երկու ճանապարհ ուներ. առաջինը խստացնել իր սիրտը Աստծո դեմ եւ բողոքել, թե ինչու ինձ զավակ չես տալիս, եւ փակվել իր մեջ, իսկ երկրորդը պայքարել իրեն պատկանող խոստումի համար։ Ելից գիրքը բացել եւ ասել, ով տեր, դու խոստացել ես, որ ամուլ չի լինելու, ուրեմն ինձ զավակ տուր։ Ուրեմն երկու ճամփա ուներ, կամ նեղանալ Աստծուց, խռովել Աստծուց, կամ շարունակել պայքարել։ Ինչ արեց Աննան։ Աննան չի նեղանում Աստծուց, եւ այն պատճառով, որ իր կյանքում չկատարված խոստումներ կային, նա չի տրտնջում եւ չի մեղադրում Աստծուն իր անհաջողությունների համար։ Դաս առաջին. Մի տրտնջա, մի դժգոհ, եթե որոշ անհաջողություններ ունես, պայքարիր եւ սպասիր, մինչեւ որ Աստված իր խոստումը կատարի։ Երկրորդ. Փենանան, որ մյուս կինն էր, շարունակ սադրանքներ էր անում, որպեսի Աննային վշտացներ։ Շատ անգամ լացեցնում էր Աննային, նախանձ կին էր, շատ նախանձ էր, եւ իր մի քանի զավակ ունենալը համարում էր, որ ինքը օրտնյալ է, ինքը առաջ է, ինքը արդար է, ինքը տեսեք որքան լավն է, թեև հեղկանան փորձում էր այս բոլորը զսպել։ Ասում է, ամեն անգամ, երբ որ զոհ անելու էին գնում, հետո հեղկանան բաժին էր տալիս Փենանային եւ նրա զավակներին, երևի այդ օրվա օրենքն էր, որ հայրը նվերն էր տա, Աննային կրկնակի բաժին էր տալիս, որտեղ Աննան իր սիրելի կինն էր, որ հանկարծ չտխրի, բայց միևնույնը նորից տխուր էր լինում։ Եվ այդ տխրությունը հեղկանայի սիրտն էլ էր ճմլվում, եւ ամուսինը մի անգամ շուռ եկավ, ասեց, ինչու ես տխուր, զավակ չունես, չունես, բայց ես քեզ համար 10 զավակից ավելի լավ եմ։ Ինչ հուսադրող ամուսին, ինչ սեր։ Սիրելի քույրեր, ձեր ամուսինները 10 զավակից ավելի լավն են, թե չէ։ Այսօր որ տուն գնաք, ասեք, որ սիրելի ամուսինս, դու ինձ համար ոչ թե 10, ոչ թե 20 թիվը թողնում եմ բաց, դուք ինքներդ ասեք, գոհարը տենց է, թե չէ։ Մեծարեք ձեր ամուսինների, նրանք արժանի են, նրանք ձեզ համար հովանի են, նրանք ձեզ շատ են սիրում։ Եվ ահա Փենանայի սադրանքներից չկոտրվեց Աննան, խանգարում էր իրեն, եւ կարող էր խռովել, թողնել, տխրել, չաղոթել, բայց այդ սադրանքները կարծես թե Պողոս առաքյալի այդ պատմությունը, որ ասում է Սատանայի կողմից մի հրեշտակ էր դրված, որ շարունակ ինձ նեղություն տար, եւ այդ նեղությունից ավելի զորացավ, ավելի ուժեղացավ։ Եթե այսօր քո կողքդ քեզ նեղություն տվողներ կան, դրանից օգուտներ քաղիր։ Նախած մարդիկ շատ կան, չար մարդիկ շատ կան, անմեղ տեղը քեզ լացացնող մարդիկ կլինեն, ոչինչ, Աննայի պես շարունակիր աղոթել։ Ասում եմ, մեկը իր ընկերոջը հանդիպեց, ասեց, երկու հատ լուր ունեմ, մեկը վատ, մեկը լավ։ Վայ, ընկեր ջան, ասեց, վատը ո՞րն է։ Վատը այն, ասեց, որ ինձ գործից, աշխատանքից հեռացրել են։ Ասեց, լավը ո՞րն է։ Լավն էլ են, ասեց, որ քեզ էլ են հեռացրել աշխատանքից։ Նախանձ մարդ, լավ քեզ հեռացրել են, ինչ ես ուրախանում ուրիշի դժբախտությամբ։ Լավ, Փենանային շատ չքարկոցենք, Աննայի ճանապարհներով գնանք։ Հաջորդ դասը. Աննան այնպես էր աղոթում, որ հեղին կարծում էր, թե նա հարբած է։ Աննան աղոթում էր ջերմեռանդորեն։ Հիշում եք, ասում է, երբ որ եկան զոհաբերության, եկավ տիրոջ ներկայության մեջ և սկսեց աղոթել Աննան։ Շատ եմ սիրում Աննայի այս աղոթքը, եթե կարդաք 13-րդ համարը, ասում է, իր աղոթքը սրտի մեջ էր անում, ձայն դուրս չէր գալիս, լավ լսեք, առանց ձայնի աղոթք, միայն իր շրթունքներն էր շարժվում, սրտի մեջի զորավոր աղոթք, որ Աստված այդ աղոթքը տեսնում էր,
անպայման չի գոռալ, բացականչել ուրիշներին մեր բարերով, ցույց տալ, որ նայեք ինչ գեղեցիկ աղոթք եմ անում, աղոթք կա, որ նաև ծածուկ է եւ սրտի մեջ է։ Եվ ասում է հեղի քահանան, երբ որ տեսավ ձայն չկա, ընդհանրապես ձայնով պիտի աղոթեն, շատ տարօրինակ է այս կնոջ աղոթքը, միայն շրթունքներն է շարժվում, կարծես թե հարբած է, գինով ցած է։ Եվ երևակայեք եկավ, ասեց, որ ինչու է սրբապղծություն անում, տիրոջ տունը հարբեցողների համար չի։ Եվ Աննան շուռ եկավ, ասեց, չէ, ասեց, քո աղախինդ մաքուր կին է, ես հոգևոր կին եմ, ես ցավ ունեմ սրտիս մեջ, Աստված ուզում եմ, որ ինձ զավակ տա։ Աննայի աղոթքը մեր հաջորդ դասն է, աղոթք, որ բռնկվում է սրտի խորքից, և այո, ինչու՞ չէ, կարող է բարձրաձայն և բացականչություններով շարունակվել, ինչպես նարեկացին ասում է, «Ի խորոց սրտի, խոսքը սրտի խորքից եկած»։ Հետաքրքիր է, որ աղոթքի ժամանակ Աննան մի բան էլ է անում, խնդրելուց բացի, աղաչելուց բացի, խոստում է տալիս Աստծուն, հետաքրքիր է, ասում է, եթե դու ինձ տաս, այդ տված զավակ ես ետ ինչ կվերադարձնեմ քեզ, խոստումով աղոթք հեչ արել եք, մենք միայն ասում ենք տուր, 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 ինձ տուր, տուր, իսկ դիմացը որևէ բան մեր մտքից ասում է, որ մենք ինչ պիտի տանք։ Շատերն ասում են, Աստված ձրի է տվել, փրկությունը ձրի է, շնորհքով է, Աստված ոչինչ չի սպասում։ Այո, փրկության գին մենք չենք կարող վճարել, փրկությունը ձրի է, ներումը ձրի է, հավիտենական կյանքը ձրի է, բայց մեր սերը մենք պիտի արտահայտենք գործնական, ինչ որ բան զոհելով Աստծո համար, ասեք ամեն, ամեն։ Իսկ Աննան ինչը պիտի զոհեր, ամենաթանգը զավակ չունի, պիտի տաս, և այդ թանգը ետ ինչ պիտի անեմ, քեզ պիտի տամ։ Եվ երբ որ ծնվեց, իր խոստումը ինչ արեց, պահեց, խոստումը պահող հավատացյալ էր Աննան։ Եվ երբ որ խոստումը պահեց, Իսրայելի ժողովուրդը ունեցավ մեծագույն մարգարեն, Սամուել մարգարեն։ Երբ որ ծնվեց երեխան, անունը դրեց Աստծո լսածը, Սամուել, և այդ մարգարեն մեծ գործեր արեց Իսրայելի համար։ Եվ դրա դիմաց Աստված Աննային պարգևեց բազմաթիվ զավակներով, Աստծո խոսքն ասում է, երեք տղա, երկու աղջիկ ևս ունեցավ Աննան, օրհնեց Աստված, և Աստված միշտ պարտք չի մնում մեզ։ Հաջորդ դասը սովորենք Աննայի կյանքից։ Աննան տաճար էր գնում զոհեր մատուցելու, իմանալով, որ այդ տաճարի քահանաները ոփնին և Փենեհեսն էին։ Գիտեք ովքեր էին ոփնին և Փենեհեսը, հեղի զավակները, որոնք չար վարքի տեր, անբարոյական վարքի տեր հոգևոր առաջնորդներ էին։ Այդպիսի տաճար կգնացվի, այդպիսի մարդկանց կողքը աղոթք կարվի, Աննան իմանալով գնում էր, որովհետև Աննայի համար կարևոր չէր մարդիկ, կարևոր էր ով Աստված։ Եթե մենք սուրբ եկեղեցի ենք փնտրում, որտեղ բոլորը սուրբ են, մենք չենք գտնի։ Մեկը ասել է Հովին, ասել է, ես թողնում եմ այս եկեղեցին, եղբայր, և գնում եմ գտնեմ արդարներով, անդամներով, արդար անդամներով եկեղեցի։ Հովիվն ասեց, իզուր տեղը միարը, հազի որ գտնես և անդամ դառնաս, արդեն դու կփչացնես այդ եկեղեցին։ Եթե բոլորը այնտեղ արդարներ, միայն քո գնալով արդեն այդ եկեղեցին 100% արդարներ չի ունենա։ Սա գալիս է ասելու, սիրելիներ, որ երբ որ մենք Աստծո առջև ենք և մեր տենչանքը դեպի Աստված է, մարդիկ, վիճակներ, խոսակցություններ, խանգարողներ չեն կարող արգել լինել մեզ համար, ասեք ամեն։ Կարմիր ծովը արգելք չեղավ, որպեսզի Մովսեսը անցնի, պատերը, պարիսպները Երիքովի արգելք չեղան, որպեսզի Հեսուն ներս մտնի, հսկա Գողիաթը արգելք չեղա, որպեսզի Դավիթը իր հաղթանակը տանի, գերեզմանը արգելք չեղա, որպեսզի Քրիստոս հարություն առնի։ Դուք ցանկը շարունակեք, Աստծո զորությամբ ամեն բան կարող ես հաղթահարել։ Եվ վերջին դասը մեր սիրելի Աննայի կյանքից, հեղի օրհնությունը Աննան ընդունում էր հավատքով։ Տեսեք, հեղին մեկ ութի մեջ թագավորած, ասում է, գնա խաղությամբ և Իսրայելի Աստվածը տա քո խնդրանքը, և կինը գնաց իր ճանապարհը, և կերավ, և երեսը այլևս տրտում
չէր, ասում է։ Դեռ չունի երեխա, միայն քահանայից պատգամ առավ, գնա եւ Աստված քո խնդրանքը թող տա։ Այլևս տրտում չէր, ուրախ էր, երեսը փայլում էր, ես քահանայից, հոգևոր առաջնորդից իմ օրդնությունս առավ, վերջացավ։ Սա հավատք է, թե չի ասեք։ Դուք կարող եք ձեր հոգևոր առաջնորդների խոսքին այդպես վստահել եւ ուրախանալ, ասենք ամեն։ Եվ սիրելիներ, Աննան դարձավ այն մայրը, որ ծնեց Մարգարեն, դատավորը, վերջին դատավորը, որը օծեց թագավորներ, Սամուել Մարգարեի պես հավատքի հսկան Իսրայելի ժողովրդի մեջ մեծ փոփոխություններ բերողը։ Եվ այս բոլորի մեջ մեծ բաժինը ումն էր? Աննային էր։ Սիրելի մայրեր, սիրելի քույրեր, Տերը օրդնի ձեզ, ձեզանից շատ բան կակախված եկեղեցու համար, ընտանիքի համար, երկրի համար, բոլորի համար։ Ձեր աղոտքը, ջերմեռանդությունը, նվիրվածությունը եւ խոստումները թող Աննայի նման շաղախվեն ձեր հոգեոր կյանքին, եւ մենք ուրախանանք ձեզանով։ Ամեն։